Բարև ձեզ, Օրագիր Նյուզի եթերում օրակարգն է, իմ հյուրն այսօր երգահան ԱԺՎ խորհրդի անդամ Եղիշե Պետրոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Պարոն Պետրոսյան, իշխանության ներկայացուցիչները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մեր հանրությանը բացահայտ պատերազմով են շանտաժանում, հայտարարելով, որ եթե իրենք չընտրվեն, ապա նոր պատերազմը անխուսափելի է լինելու, անգամ այդ պատերազմի ժամկետներն են նշում սեպտեմբեր ամիսը։ Ձեր գնահատմամբ որքանով է սա տեղավորվում բարոյականության սահմաններում եւ ձեզ հայտնի է աշխարհում որևէ այլ երկրի ղեկավար, ով սեփական ժողովրդին պատերազմով է սպառնում։ Իհարկե, սա անբարոյականություն է։ Նաև անարդար իրավիճակ, ընտրությունների ընտրապայքարը դեռ չսկսած, արդեն ընդհարշավ իրագործելը ամենաբիրտ ձևով, ամենաամբռնազբոս ձևով, թքած ունենալով սահմանադրության օրենքի վրա, մի խոսքով շատ բան սպասել կարելի է այդ մարդուց։ Իսկ ձեզ հայտնի է աշխարհում որևէ այլ ղեկավար, ով սեփական ժողովրդին պատերազմով է շանտաժանում, փաստացի, եթե ես չընտրվեմ պատերազմը։ Ազնվորեն ասած չէ։ Չի հանդիպել։ Պարոն Պետրոսյան, դուք 2018 թվականին մեր տասնյակ հազարավոր քաղաքացիների նման հավատացել եք Նիկոլ Փաշինյանին եւ աջակցել, որ վերջինս իշխանության գա, իսկ հետագայում արդեն ափսոսանք եք հայտնել, որ նրան աջակցել եք։ Ձեզ համար որ պահից էր պարզ, որ Փաշինյանը շեղվում է այն ծրագրից ու իր օրակարգից, որով հանրության, այդ թվում ձեր վստահությունները արժանացել, եւ վստահ եմ, եթե 18 թվականին պատկերացնեիք այն աղետի մասշտաբները, որոնք մեզ սպասում էին, հաստատապես չէիք աջակցի նրան։ Միանշանակ այդպես է։ Միանշանակ այդպես է։ Ես բոլոր ժամանակների ընդդիմադիր շարժումների մեջ եղել եմ, որպես մտավորական իմ կեցվածքը գիտակցելով, որ պարտավոր եմ ես լինել արդար ու ազնիվ, իմ խղճի հանդեպ, իմ պետության հանդեպ, մեր ժողովրդի հանդեպ, եւ ինձ էլ շատերի նման թվում էր, թե մենք ի վերջո այս վատ համակարգ այն չի էս, մեզ կեղեքող համակարգ կարելի ասել, հակահայկական համակարգ կարելի ասել, այս համակարգից ազատվելու շանս տեսանք, կարծես թե։ Այո։ Չնայած ասեմ, ես աջակցել եմ, բայց ես նրան չեմ ընտրել։ Ես ընտրել եմ Սասնա ծռերին։ 18 թվականին մասնակցում եք ընտրություններին։ Այո, ես ոչ տեխնացու եմ, ոչ բան, բայց ես միշտ աջակցել եմ ազգային ուժերին եմ աջակցել։ Իմ պատկերացմամբ մեր երկրին զուտ ժողովրդավարությունը բավարար չի։ Շատ լավ բան է, բայց մեր ազգի, մեր խնդիրների, մեր ժառանգության նկատմամբ կեցվածքի առումով մենք պարտավոր ենք լինել ազգային նոր ժողովրդավարական։ Ես միշտ եղել եմ այդ գծի կրողը եւ այսօր էլ դրա հետևորդն եմ։ Այնպես որ զուտ ժողովրդավարությունը մեզ ոչինչ չի տալիս։ Պատրաստ չենք մենք սրան։ Կարող է ավելի պատրաստ էինք, եթե լիներ ղեկավարություն, որը ճիշտ կօգտագործեր այդ ժողովրդի էներգիան, այդ վեկտորը, որ շարժվեց, օգտագործել կարելի էր եւ համախմբելու համայն հայությանը, նրանց ընդհանուր sense ձևավորելու այն նպատակը, որը մենք ամեն մեկս մեր սրտում կրում ենք, հա, դա միասնությունն է, դա մեր արժանապատվությունն է, դա մեր իրավունքներին հետամուտ լինելն է, այս ամեն ինչը շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք ճիշտ պետականություն։ Մենք թե չէ, մենք սենց կլուծվենք կգնանք։ Իսկ Նիկոլ Փաշինյանի հատկապես որ որոշումից հետո, որ պահից սկսած ափսոսացիք ձեր որոշման համար, որ 18-ին աջակցել եք, որը եղավ այդ վերջնակետը ձեզ համար։ Մի քանի ամիս հետո արդեն պարզ էր, չեմ կարող այսօր Օրինակ շատերի համար դա դատարանների շենքերը գրոհելու հայտնի որոշումներ, շատերի համար դա Արցախյան պատերազմում կրած աղետալի պարտություններ, ձեզ համար որը դարձավ։ Այդ անցակ 20 թիվ ես ի նկատի ունեմ մենք մինչև 20-ներ պարզ ձեզ համար։ Այո, 18-ի արդեն աշնանը, հա,
18-ի աշնանը այդ ընտրություններից հետո երբ որ զգացվեց որ ինչ որ մի ձևական բան կա դրա մեջ բովանդակային փոփոխության նա չի գնալու ի վերջո ժողովուրդը ինչի դուրս եկավ այդ Քայլարա Մերժիր Սերժին ինչ էր պահանջում էր համակարգի փոփոխություն հիմա եթե համակարգը չի փոխվել դեռ մի բան էլ ավելի իշխանությունները ուզուրպացրել են իշխանությունը, հա, եւ ավելի անտանելի միջավայր են ստեղծել այլախոհության համար խոսքի ազատության առումով, հա, մենք անընդհատ ականատես ենք լինում եւ այն ցինիկ ու ամբարտավան վերաբերմունքը, որ կա մեր ազգային արժեքների նկատմամբ դա արդեն այն ժամանակ սկսեց ուրվագծվել այդ ժամանակվանից եւ կարծեմ թե ձևավորվեց հենց ազգային ժողովրդավարական բևեռը եւ ես դարձա նրա հիմնադիր անդամներից մեկը ու ձեզ համար հասկանալի դարձավ որ Փաշինյանը ոչ թե Սերժ Սարգսյանի կոստյումի դեմ էր պայքարում այլ Սերժ Սարգսյանի ու շատ հարմար տեղավորվեց նա այդ կոստյումի մեջ այո եւ գիտեք ինչքան որ կողմից ուզում ես մտածի մենք ազգովի սխալվել ենք հիմա ունենք շատ ավելի վատ վիճակ քան ունենք մինչև 18 թվականը ունենք բացառիկ պառակտված ժողովուրդ ունենք անօրինությունների ավելի խայտառակ վիճակ ունենք մեկուսացված սփյուռք ունենք ոտնահարված ազգային արժեքներ ունենք կորուսյալ Արցախ նոյեմբերյանի շրջան եւ հələ ոնց որ ասած սա դեռ ժուրնալն է նրա ընտրությունից հետո ինձ թվում է այս աղետը ել ավելի խոր հիմքեր կգցի դրա համար պետք է ամեն բան անել որպեսզի դա կասեցնել մենք այս ամբողջ ժամանակաշրջանում շատ ենք պայքարել հարյուրավոր կիլոմետրեր չափչփել ենք փողոցները իրազեկելով ժողովրդին մեր գլխի գալիքը անընդհատ ասելով բայց դե գիտեք ժողովրդին ընտելացրել են թեթև ասենց ասեմ թեթև թմրանյութի են հա շոուների տեսարանների այս հետո այն ժամանակ չկար այդ շոուները այն վաղտ կար հիմա էլ կան այնպես ես մի շատ հետաքրքիր բանի ականատես եղա հիշում եք այս մահվան պատկերներ կար չէ մարդկանց ֆոտոներով փողոցում քայլում եմ եւ հանկարծ մի քպեական պատգամավորի շատ բան աչքին գնող նկարին ցույց տալով երկու աղջնակ միկրոֆոնով հեռախոսով նկարում են ճանաչում եք արդյոք ասեցի մերելա բայց չէ դե կաթակով իհարկե հա ասի ճանաչում եմ ինչ կարծիք եք ասի վատ արդեն տեսեք ասոցիացիան 18 թվականի հայտնի տեսարանների հետ էր ձեզ մոտ հա ուզում եմ ասեմ ամենամեծ մեղադրանքը որ կարելի է մեր իշխանություններին վերագրել 1.88 թվի այդ զարթոնքի ժամանակ ժողովրդի էներգիան եւ ես ինքնատիպ ունեմ ազգի, հա, այս ազգային էներգիան, այդ ոգեղենությունը մի ժամանակ այն ժամանակ պարփվեց եւ հաջորդը 18 թվականն էր։ Սա աններելի է ինձ համար, որովհետեւ դա կարող էր շատ մեծ թռիչքների ստարտ հանդիսանալ, բայց չէ, ցավոք սրտի լրիվ հակառակը արվեց, հիասթափեցվեց ժողովուրդը, հիմա էլ շատ հիասթափված են։ Ամեն կերպ այդ հուսահատությունը փորձում են ամրապնդել մարդկանց մեջ։ Այո, բայց դա էլ շահեկան է, թշնամու համար բան,
հրաշալի միջավայր է հիմա Հայաստանը վերից վար։ Պատերազմով վախեցող կա, հա, ցեղասպանությունից հրաժարվող կա, գիրք նվիրելու համար աշխատանքից հեռացվող կա, այս ճանապարհը կործանարար է, ակնհայտ կործանարար է, եւ դիմացը կա ընտրություններ, քանի ձև կա իշխանափոխության։ Համար 1 ընտրություններն են, համար 2 impeachment-ն է, համար 3 հեղափոխությունն է։ Հեղափոխության համար այնպիսի ուրեմն ոստիկանական շարասյուներ են ձևավորել, այս մարդիկ էլ հանուն աշխատավարձի պատրաստ են ցանկացած ազնիվ մարդու կոկորտ կրծել, առանց մտածելու վաղվա օրվա մասին, բացարձակ չմտածելով։ Impeachment չեն անում, որովհետև սենց Դե հնարավոր չի անել մի խորհրդարանում, որտեղ բացարձակ մեծամասնությունը իշխող ուժի ներկայացուցիչներն են։ Փորձնել չեն անում։ Դրանով կարող էին գեներացնել ժողովրդային շարժում։ Այսինքն ընդդիմությունը իր տեղում չի, իշխանությունը իր տեղում չի։ Մենք չունենք ոչ իշխանություն, ոչ օֆիցիալ ընդդիմություն։ Կան արտախորհրդարանային մարդիկ, փոքրիկ խմբեր, փոքրիկ ուժեր, որոնց անգամ ընտրություններին շանս չի տրվելու ի հայտ գալու կամ հաջողելու, որովհետև արդեն ի սկզբանե անհավասար պայքարը սկսված է։ Հենց ասեմ մարդիկ, երբ որ փորձում են այդ $20,000 հավաքեն, որպեսզի կարողանան ընտրագրավը վճարել։ Այո, ընտրագրավը վճարելու համար կարողանան մասնակից լինեն, սրանք արդեն օրական 10 այդպիսի գումարներ են շռայլում փողոցներում, ընդ որում տասնապատիկ այդ գումարներն են ծախսում ամեն օր, ընդ որում պետական բյուջեից։ Այո, մեր հաշվին քարոզարշավ են անում։ Կաշառք են խոստանում պետական բյուջեի հաշվին։ Այս թոշակները կլինի, թե բանի զինծառայության կրճատումը կլինի, թե ինչ որ մեկը կմոտենա մի խնդրանքով, հա, բա այս կանենք, այն կանենք, այս ժողովուրդն էլ գիտեք, սոցիալական վիճակից ելնելով մոտավորապես մի 40%-ը առնվազն այդքան ընդամենը օրվա դարդով ապրող են։ Այսօր կարողացավ իր ընտանիքի հարցը լուծել, դրանից ավել մարդկանց չի հետաքրքրում։ Ինչքան ճնշված է ժողովուրդը, այնքան հաջողակ են իշխանությունները, բացասական իմաստով։ Այնպես որ այս ընտրություններն էլ փողի պայքարա անօրինության եւ այստեղ ուղղակի փորձել բան փոխել շատ դժվար է, երբ որ ունես դու քնած լաոին չկարողացանք մենք արթնացնենք։ Ցավոք սրտի։ Ոչ 15 թվին, ոչ 16 թվին, ոչ 18-ին, մի խոսքով Մենք ընտրությունների մասով դեռ կանրադառնանք, պարոն Պետրոսյան, օրինակ նույնպես մեր երկրին բաժին հասած աղետների մասով նախկին իշխանության ներկայացուցիչները, նախկին նախագահները հայտարարում են, որ եթե իրենք լինեին իշխանության, ապա իրենց կհաջողվեր կանխել այս ամեն ինչը, առնվազն այս մասշտաբով տեղի չէր ունենա այն ամեն ինչի, ինչը տեղի ունեցավ։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանը ասում է, եթե 21 թվականին ես ընտրվեի, Արցախը չէր դատարկվի։ Ձեզ համար որքանով են համոզիչ այս փաստարկները, կհաջողվեր մեզ խուսափել աղետից։ Կհաջողվեր, եթե չճանաչեին Արցախը Ադրբեջանի կազմում։ Դա համար 1 պատճառն էր, որ նրանց տվեց հնարավորություն, եթե դուք ճանաչում եք, սա իմ տարածքն է եւ այստեղ հակատերորիստական գործողություն պետք է անեմ։ Այսինքն այստեղ կոնկրետ Արցախի հայության նկատմամբ տեղի ունեցավ դավաճանական քայլ։ Ելակետը դա էր հենց Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելը, որը Փաշինյանը արեց։ Այո։ Համենայն դեպս այն նախորդները դա չէին անում։ Նրանք թե ՄԱԿ-ը կլիներ, թե որտեղ
Ես երբեմն աշկովս ընկնում են, ասենք, Քոչարյան կլինի, թե Սերժ Սարգսյան կլինի, թե էլ ուրիշ մեկը նախքան այս իշխանությունները մակում շատ լավ կռիվ էին տալիս Արցախի իրավունքների համար եւ շատ արժանապատիվ էին իրենց դրսևորում այդտեղ։ Գոնե չէին կամաչում, որ նման ղեկավար Այո, ունենք։ չէ, նրանք հարցը շատ կոնկրետ դնում էին եւ պաշտպանում էին այդ իրավունքները։ Այլ բանավոր թալանում էին եւ այլ եւ հա, նրանք թալանել են, ստեղ դավաճանվել է։ Նայել էր ված, սա խայտարակություն է։ Լինելով մտավորականության ներկայացուցիչ, ձեզ համար հասկանալի է, թե ինչու են իրենց մտավորական համարող մարդիկ մեր երկրի համար այս կարևորագույն շրջանում լռում եւ անհաղորդ մնում տեղի ունեցող զարգացումներին։ Իհարկե հանուն արդարության պետք է փաստենք, որ ոչ մի իշխանության օրոքել մեր մտավորականները, այսպես ասած, խոսելով աչքի չեն ընկել, բայց նաեւ մենք այս աղետի առաջ երբևէ կանգնած չենք եղել, որն այսօր ունենք։ Ցավոտ հարց է, շատ ցավոտ հարց է։ Դա թվում էր, թե աքսիոմա է, որ մտավորականը միշտ պետք է լինի ճիշտ իր ամպլուայում, հա։ Կան իհարկե, հատուկ են այդպիսի մարդիկ կան, բայց հիմնականում մորթապաշտ են։ Հիմնականում իրենց դիրքի համար, իրենց, չգիտեմ, աշխատանքի համար, ասում են, շարից հեռու, ես մեծ հիասթափություն ունեցա, երբ որ հաց բերողին երկրորդ անգամ ձերբակալեցին, կալանավորեցին, ես սկսեցի ստորագրահավաք եւ իմ ամբողջ մտավորական շրջապատին դիմեցի, որ ստորագրեն, խնդրենք այս մարդուն բաց թողեն։ Ես այդ ժամանակ հիասթափվեցի։ Հարյուրներից մի քանի հոգի։ Եվ ես խաչ քաշեցի այդ մարդկանց վրա, մինչև այսօր։ Շփումներ չունեք։ Չէ, բացարձակ չունեմ։ Իսկ ինչու մեր մտավորականությունը այսքան դեգրադացվեց, պարոն Պետրոսյան, չեմ խուսափի այս բառը օգտագործելուց։ Օրինակ, մի քանի ամիս առաջ էլ իրեն մտավորական համարող տիկնիկային թատրոնի տնօրենը հայտարարում էր, որ Միքայել Սրբազանի նկատմամբ շատ խիստ պատիժ է ընտրվել մի խոսքի համար, իր հայտնի հայտարարության, եւ առաջարկում էր, որ Իրանի օրինակով ճիպոտահարելու պատժատեսակը կիրառվեր նույն Սրբազանի նկատմամբ, նման հեղինակություն վայելող մեր հանրության շրջանում։ Այս պարագայում մտավորականը Միքայել Աջապահյանն է։ Ինքն է մտավորական։ Ինքը հենց մտավորականի լավագույն տեսակն է։ Եվ հետո երբ որ ասում են, թե եկեղեցին խառնվում է, բայց չէ որ այդ եկեղեցականները նույն բանվորի մտավորականի, հա, նման մի քաղաքացի էլ նա է։ Եվ երբ որ ազգային արժեքները ոտնահարվում են, նրան լուռ մնալը որն է։ Չնայած ես եկեղեցուն մեղադրանքներ ունեմ։ Արցախի բլոկադայի ժամանակ նրանք պետք է ամբողջ քրիստոնյա աշխարհին ոտքի հանեին։ Հրեաները բաշարում են։ Նրանց հիմնական լոբինգով զբաղվում են ընդդեղի քրիստոնյաները դրսի, հասկանում եք, որովհետև մեծ հանրույթ են, մեծ ֆինանսական կարողություններով եւ շատ մեծ ազդեցությամբ։ Մեր եկեղեցին լուռ էր։ Կարող է մի հատ էլ հայտարարություն արել, բայց չէ, ամբողջ աշխարհը քրիստոնյաներին պետք էր ոտքի անել։ Գործողություններ չեղան փաստացի։ Չեղավ։ Հիմա էլ պետք է անընդհատ ձենձնել դա։ Չնայած sense ժամանակը մեկ Միսկի խումբ ցրելս որներ։ Այսինքն այստեղ մենք գործ ունենք շատ հստակ պայմանավորվածության հետ, որ այդ թեման պետքա փակվի։ Տեսեք, Արևմտյան Հայաստանի թեման դեռ փակ չի, առնվազն 50 երկիր ճանաչելը չէ ցեղասպանությունը։ Անկամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ջո Բայդենը։ Բայց 3 տարի էլ չի անցել, այս թեման փորձում են մոռացության տալ։ Խո մենք բան չենք։ Ասում են Արցախնի ասեք, դա հարևան երկրի տարածքն է։ Հա, ինֆոզորիայի ուղեղով ենք, ինչ ենք։ Բա ուր մնաց արժանապատվությունը։ Ես չգիտեմ, դա անթույլատրելի բան է կատարվում։
Եվ ավելի անթույլատրելի է, որ դա հանդուրժվում է։ Մտավորական կլինի, թե, չգիտեմ, վարորդ կլինի, սա չպետք է հանդուրժել։ Իշխանության մասով կարծես թե ամեն ինչ պարզ է, ուզում եմ նաև ընդդիմությանը անդրադառնանք։ Այս շրջանում տարբեր ընդդիմադիր ուժեր են ձևավորվում, Սամվել Կարապետյանի շուրջ է որոշակի կոնսոլիդացիա տեղի ունենում։ Ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում մեր ընդդիմության գործունեությունը, հավատում եք, որ ընդդիմությունը կարող է այս ձևով հաջողության հասնել ու մեր պատմության մեջ առաջին անգամ Հայաստանում ընտրություններով իշխանափոխություն տեղի ունենա։ Նախ պետք է հասկանալ, այդ ընդդիմություն ասելով մենք ինչ ենք հասկանում։ Ով են այդ ընդդիմությունը։ Առանցքային ընդդիմադիր դերակատարները այս պահին 3 ուժ, առնվազն 4-ն էլ հետը նշмарվում է։ Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, Արման Թաթոյան ու շատ կան, բայց առանցքային այս 4-ն են այս շրջանում։ Հա։ Էլի սև սպիտակի խաղը գնալու։ Որովհետև այն մյուսների հնարավորությունները քիչ են։ Քիչ են։ Ֆինանսական հնարավորությունները քիչ են։ Տեսեք, եթե չեմ սխալվում, 2004 թե 2014 ընտրատեղամաս կա։ Հիմա մի որևիցե ուժ որոշել է մասնակցի ընտրության։ 2014 ընտրատեղամասում գոնե մարդ պետք է ունենա, շտաբ չեմ ասում, այդքան տեղ վարձել, այդքան մարդ մի ամիս աշխատացնել, հա, գումարներ են, չէ՞ պետք։ Իհարկե։ Այսինքն հնարավորությունները բան են, անհամատեղելի են։ Այստեղ գալիս է մյուս պահը։ Ով ունի հնարավորություններ այդ ամեն ինչը լավագույնս կազմակերպելու։ Ձեր թվարկածները։ Իշխանությունն էլ ներառյալ։ Այո։ Այսինքն Պապյանի ասած միլիարդատերերի բանը ընտրությունը։ Ու այստեղ ճեղքելու համար մի լավ ձև կար, եթե հնարավոր լիներ ազգային շահերին հետամուտ ուժերի համախմբումը, ինչը մենք 19 թվականից ես եւ Չուքազյանը փորձում էինք անեինք։ Նո չի ստացվում։ Շատ քիչ մարդիկ են, որ ես այստեղ պետքա իմ հարգանքը հայտնեմ Պարուր Հայրիկյանին, որը մեծատառով քաղաքական գործիչ է, գիտակ, ազգանավեր մարդ։ Եվ սա զուտ ասեցի, որովհետև նա հիմա էլ բենակով շատ ակտիվ պայքարում է։ Նա իհարկե ժողովրդավարական թևի համար անգնահատելի է։ Այո։ Ազգայինի համար անգնահատելի է բևեռը։ Մենք փորձեցինք համախմբել եւ երբ որ ստացվեր այդ համախմբումը ազգային ուժերի կամ անհատների հնարավոր էր այս ընտրություններում ճեղքում անել։ Եվ այդ ժամանակ կլիներ նաեւ երևի ֆինանսական աջակցություն մեր նման տառապյալներից, հա, որոնք հանգիստ չեն գտնում այսօր։ Բայց մարդկանց նպատակները շատ տարբեր են։ Նարցիսիզմը, բանա նենց մակարդակի է մեկ, երկրորդը շատ շատերին կարողանում են գայթակղել տանել այս կողմեն կողմ։ Դա էլի բերում է մարդիկ անկախ չեն իրենց մտածելակերպի կամ կենցաղի առումով։ Անազատ մարդը շատ խոցելի է։ Կարող տանեն այս կողմ, հասկանում ես, կարա շատ ազնվագույն մարդը իր նեղ վիճակից ելնելով գնա աջակցի ինչ-որ մի ուժի, որպեսզի կարողանա իր հանապազորյա հացը վաստակի։ Եվ մեղադրելի է, եւ չէ։ Հասկանում եք, չես կարող ասես։ Հիմա իմ նշած ուժերից ինչ ակնկալիքներ ունեն, ինչ որ բան կկարողանան անել, թե ընտրության ելքը կանխորոշված է։ Բացի դա, ամեն մեկը այդ ձեր նշածներից ամեն մեկը ունի նաև իր սատելիտները։
Հասկանում եք։ Հիմա Նիկոլ Փաշինյանի սատելիտները կարող եք դուք թվարկել ինձ։ Կարող եք օրինակ։ Բազմաթիվ են, եթերում չտանք, այսպես ասած, գովաց չանենք, բայց բոլորն էլ հասկանում են, որ ուժերին նկատի ունենք։ Կասկածում եք, չէ՞, չեք կասկածում, որ նրանք անպայման շատ ակտիվ հեսա մտնելու են, չէ՞։ Ֆինանսավորված, պայմանավորված եւ այլն եւ այլն։ Որոշները անգամ անկախ ներկայացող։ Հա, անկախ են ներկայանալու, բնականաբար մի քանի թթու խոսքել ասելու են այս կողմ, այն տամա խաղացող ժողովուրդն էլ այդ կուտի էլի։ Երևանի պատմությունն էլ նելու, ոնց Արամ Սարգսյանը այն ժամանակ խափեց, ասեց չենք միանա, հետո կոալիցիա կազմեց, մոտավորապես։ Հա, դե ի սկզբանե པարզ էր։ Երբ որ դու գիտես, դու դա ասում ես ու անարձագանք է մնում, մեկ ես ասում, 10 ես ասում, 100 ես ասում, թվում է թե պետք է արդեն ձերքը թափտած թքես ասես թե ձեր հերն էլ անիծած, բայց ոմանք այդպես էլ անում են, բայց ոմանք չեն համակերպվում, իմ նման մարդիկ կան, չեն համակերպվում և պարքասու իմ ընկերները, ազգային ժողովրդավարական բևեռի իմ ընկերները, էլ չեմ ասում մեր անգնահատելի մեր համախոհները, որոնք ինքան գաղափարական մարդիկ են, այն աստիճանի գաղափարական մարդիկ են, որ չգիտեմ հպարտանալու բանը, բայց քանի որ մեդիան ամբողջությամբ գտնվում է այդ ձեր թվարկած դաշտում, հա, բնականաբար, եթե 24 ժամվա մեջ 24 ժամ գովազդվում է այն, ինչը որ հակացուցված է, որ գովազդվեր մեր ժողովրդի համար, մեր ազգի շարունակականության, հա, ամրության կամ միավորման համար, այդտեղ մենք տանուլ ենք տալիս։ Ցավոք սրտի, ոնց որ մտավորականներին ես ասեցի, նույնն էլ վերաբերում է լրագրողական հանրույթին, հա, TV-ների նկատի ունեմ, դրանք հիմնականում բաներ են։ Մեծ հաշվով։ Հա, սրանք թողում են իրենց ազդեցությունը։ Նաև հենց սրանով է պայմանավորված, որ դեռևս տատանվում եք ընտրություններին մասնակցել, չմասնակցելու մասով։ Տեսեք, պարզ է շատ պատկերը, ինչ է խաղացվում։ Եվ մասնակցելու եւ չմասնակցելու կորուստների հաշվարկը գնում, հա, այսպես ասած։ Որովհետև այդտեղ դու տնտեսական էլ ակին ծախս ունես։ Նաև ճիշտ եմ հասկանում, որ չեք ուզում ձայներ փոշիացնեք, որ շեմը չանցնելու դեպքում, որ պատասխանատվություն չկրեք իշխանության դեր արտադրության համար։ Շատ կարևոր բան է, բայց մյուս կողմից էլ դու իրավունք չունես կողքից նայես, դիտորդ լինես։ Այո։ Էս էլ կա։ Ու սա այս հայա տանջում մեզ եւ մենք ինձ թվում է մի շաբաթվա մեջ երևի թե ունենք դեռ ժամանակ մի 10 օրվա մեջ կգանք վերջնական եզրահանգման մանավանդ որ մեր տեխնացում բանդում է այո Վարժանի նման լուսավոր գլուխը բանդում է այս թափթփուկները թամբել են երկիրը հասկանում եք Պարոն Պետրոսյան, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է վայելել արտաքին դերակատարների աջակցությունը։ Մենք տարբեր երկրներից, այդ թվում արևմտյան երկրներից, ինչպես նաև Թուրքիայից հայտարարություններ ենք լսում, որ նրանք աջակցում են Փաշինյանի վերընտրությանը։ Ձեզ համար հասկանալի է ինչու են նույն հատկապես արևմտյան դերակատարները, որտեղ Թուրքիայի մասով պարզ է շարունակում աջակցել Փաշինյանին, երբ նույն Նիկոլ Փաշինյանը օրինակ Լեհաստանում, Եվրոպական միության սրտում հայտարարում է, որ ինքը մտադիր չէ ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերել։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք երբեք չմոռանանք ռուսական ֆակտորը Փաշինյանի թիկունքում։ Դա կա։ Գնալով չափը պակասում է, բայց նա կա։ Եվ եթե ինչ-որ մի բան շարժ է լինում, նրա, ոնց որ ասած, թույլտվությունը կա։ Այսքան պարզունակ չի էս ամեն ինչը։ Ձեր մտքով անցնում է, որ առանց Ռուսաստանի թույլտվության այստեղ կլիներ այդպիսի իշխանապողություն, մոռացեք։ Մի մոռացեք, ով
ռուսական կոնտինգենտը տարավ Արցախ։ Երբ որ կար ալտերնատիվ առաջարկ, չէ, միջազգային խաղապահ ուժերի։ Սկանդինավյանի մասին էր խոսում այդ օրերին, ես հիշում եմ։ Կար, քանի առաջարկ եղավ։ Չէ, ռուսերեն լեզուն մերոնց ավելի։ Այս ամեն ինչը թելադրանք է։ Ինչ է փոխվել Հայաստանի հարաբերություններում Ռուսաստանի հետ։ Բացարձակ ոչինչ։ Տնտեսապես ավելի կախյալ վիճակ եւ այս մեկուսացումի ֆոնին ավելի ինտեգրված վիճակ։ Հասկանում եք։ Հիմա գանք Թուրքիային։ Այսինքն Ռուսաստանի մասով գտնում եք, որ Ռուսաստանն էլ շահավետ է, որ Փաշինյանը վերարտադրի։ Այո, որովհետև նա ինչ արել Ռուսաստանի դեմ, բացի մի քանի խոսք ասելուց։ Բայց օրինակ մենք քիչ առաջ այդ սատելիտ ուժերից էինք խոսում, այս սատելիտ ուժերը մեր հանրությանը այն թեզն են փորձում հրամցնել, որ Ռուսաստանն է հիբրիդային պատերազմ վարում ու ամեն գնով այստեղ խնդիր է դրել իշխանություն փոխելու։ Լավ։ Իսկ Կալասը քանի միլիոն առաջարկեցին իբր թե հիբրիդայինի։ Սկզբում 15 էր, հիմա երկրորդ փաթեթն են պատրաստում։ Այո։ Դա միջամտություն չի։ Ով ասեց, որ այս մի միջամտությունը հիբրիդային չի, այն մեկը հիբրիդային է, չէ՞։ Իհարկե։ Տրամաբանությունը, իսկ այդ սազանդարներ կան, իհարկե, որ ամեն բան անում են, որպեսզի այս ինչ ասեմ, լավ արի լավ բառով ասեմ, այս ընթացքը գովերքեն, պաշտպանեն, ժողովրդի մի տոկոս բջիջում, որը գործողնա, այդ մի տոկոսը բանան են, էլի։ Դա էլ վերացնեն։ Հա, հենց դրա վրա աշխատեն, հասկանում եք։ Սա հանցագործություն է։ Որ ասած բարոյականապես նայում ես, հա, բարոյականության տեսանկյունից նայում ես, անթույլատրելի բաներ են անում։ Հանուն ինչ որ ապագայում տեղ ունենալու, մի քանի մանդատ փախցնելու։ այո։ Դրանով ասենք իրենց շրջապատը հանա դե ունեք էլի։ Ունեք։ Մենք գիտենք որ ունեք։ Այս ընթացքում էլ ահագին հաջողեցիք։ Լավ չի կարելի այդքան անկուշտ լինել։ Մի քիչ էլ մտածեք երկրի մասին, հա։ Մի քիչ էլ մտածեք երկրի ապագայի մասին։ Մենակ խո այսօրով չի։ Այսօրով չի։ Վաղը կա։ Վաղը չէ, այսօրը կա։ Այն աշխատավոր գյուղացին կամ նա այդ բանը կարա չմտածի, չնայած այնտեղ էլ այնպիսի գլուխներ կան, այնպիսի խելացի մտքեր են ասում, հազարատ պատգամավոր չես փոխի հետները, հասկանում եք, բայց այն մարդը ամբողջ օրը ընթացքի մեջ է, աշխատելու մեջ է, նա այդքան ժամանակ չունի ուսումնասիրի ինչ է կատարվում գեոպոլիտիկա առումով, դա դուք ունեք, ինչ եք խափում է ժողովրդին, այն մասային, որը այդքանը չի պատկերացնում, եւ ինչ եք փակում են մարդկանց ճշմարտությունը փոխանցելու հնարավորությունը, դուք սաղ օրը շրջելով մեդիաներով, թույլատրված մեդիաներով, հա, ռասկրուտկա եք լինում, իսկ ճշմարիտ խոսքը մնում է փակ։ Ցավոք սրտի։ Հա, այդպես է։ Ես անընդհատ հիշում եմ 15 թվականի Բերձորի ծեծը, երբ որ 100-ամյակն առանց ռեժիմի մեր տղաները գնում էին բան Արցախ, որպեսզի իրազեկեն, ինչա սպասվում, ինչա պլանավորվում, ինչա նյութվում Արցախի դեմ։ Բերձորում ջարդեցին մեքենաներ, ծեծեցին մարդկանց, այստեղ լռություն, հա։ Այս սրա համար էին գնում այս մարդիկ։ 15 թվական, 23-ին եղավ դա։ Լավ, ինչքան պետք է անադեկվատ լինել, որպեսզի այս նախազգուշացումները ժամանակին չընկալել։ Ցավոք սրտի մեր բոլոր պրոգնոզները ընթացքում անընդհատ իրականություն են դառնում։ Ցավոք սրտի։ Այո։
Եվ պարոն Պետրոսյան, վերջում նաև եկեղեցու շուրջ ստեղծված իրավիճակին եմ ուզում անդրադառնանք։ Նկատելի է, որ հակաեկեղեցական արշավի իշխանությունների որոշ չափով մեղմվել է, շարժառիթն էլ կարծես թե նախընտրական է, սակայն հանրության լայն շերտերն այս հիմնական պատճառն այն է, որ այս օրակարգին չաջակցեց մեր հանրությունը, կարծում եմ։ Կարող ենք փաստել, որ առնվազն այս փուլում եկեղեցին եւ վեհափառը կանգուն մնացին ու եթե այո, ինչի շնորհիվ։ Ինչի շնորհիվ իրենց ծանրակշիռ արժեքի շնորհիվ։ Ես միշտ եմ ասել, մեր հայության ամենա հայտնի բրենդներից մեկը դա մեր եկեղեցին է, որպես առաջի քրիստոնյա եկեղեցի։ Սա մեկ։ Երկրորդը Արարատ լեռնը։ Հասկանում եք։ Այո։ Ու սենց պրիմիտիվ ընդ որում թեմանել այնքան պարզունակա խոցելի դարձնելու համար, հա, բայց սա էլ պատվեր է, որովհետև տեսեք աշխարհը քաոսային վիճակի է գնում արժե համակարգի առումով Եվրոպայում, Ամերիկայում գլուխ են բարձրացնում այն ուժերը, որոնք պահպանողական են քրիստոնեական շարժումը, սրանց համար անընդունելի է այս վիճակը, այս քաոսը, այս ինչ որ կատարվում է, այս տրամպյան քաղաքականությունը օրինակ, հա, մենք այդ ուժերի հետ համագործակցում ենք, ստանում ենք նրանց, այսպես ասած, ինֆորմացիաները, մենք ենք տալիս ինֆորմացիա, հանդիպում ենք, կա այդ շարժումը, ոնց ուզում ես պտտի, գալու է մի պահ, որ այս ամեն ինչը սենց կանգնացվելու է և գալու է արժի համակարգային և բարոյականության վրա հիմնված մի վիճակի։ Այս վիճակում, երբ որ դա կլինի, այս քաղաքականության արդյունքում Հայաստանը ինչքանով կլինի կամ ինչ քաշային կատեգորիայում կմնա, կախված է, թե մենք այդ պահին ոնց կմոտենանք։ Եթե մենք այսօր հրաժարվում ենք Արցախից, հրաժարվում ենք մեր ցեղասպանությունից, հրաժարվում ենք մեր եկեղեցուց, Արարատից, հա, եւ այս ամեն ինչը կորցնելուց հետո հայը ով է։ Ինքնությունից զուրկ։ Հա, ով է։ Ում է պետք։ Ինչի համար է պետք։ Հասկանում եք։ Երբ որ այստեղ այս ռեգիոնում հենակետ պետք լինի, կտեսնեմ, որ չկա։ Հենակետ պետքա լինի, այդ Հայաստանը պետքա լինի, այդ մեջից պետքա մի հատ սենց լույս սենց մեկ ճառագի, որ երբ որ դրա պահը գա, գան այդ լույսի վրա, ոչ թե այս ամեն ինչը անեացնել, դարձնել ընդամենը ինչ, կերխմի, տրճիկ դուր, հայ-հոյի, չգիտեմ, գնա քնի, սա բան չի, սա միգուցե ինչ-որ մի պիրիոդ երիտասարդության մեջ հաճելի լինի այդ Թրենդային է դարձել։ Հա, բայց երբ որ նայում ես բովանդակային ու խորը հեռանկարային, դա մեծ աղետ է լինելու։ Դրա համար մենք պայքարում ենք, որ մեր ինքնությանը չկարողանան մատով կպնեն։ Ճիշտ է, կարելի ասել չենք հաջողում, որովհետև այս մեդիա ինտերվենցիայի եւ իշխանական բռնությունների ֆոնին մեզ անընդհատ բան են անում։ Եվ Փաշինյանի հնարավոր վերընտրությունից հետո ավելի խստանալու է այս ամեն ինչը։ Նրա վերընտրությունից հետո խաչքաշեք ամեն ինչի վրա։ Որովհետև այս մարդը, դուք ասեցիք եկեղեցին եւ այլ, նա հիշաչար է։ Վրեժխնդիր լինելու է։ Այո, նա ուղղակի ժամանակավոր նահանջ է։ Այնպես որ պետք է ամեն բան անել, որ այս աղետալի ընթացքը չշարունակվի, կանգնեցնել, ով անել,
պատրաստվել հակառակի, այսինքն ամրապնդվելու եւ քո իրավունքներին եւ նաեւ այս Արցախի հարցը բարձրաձայնելուն, որովհետեւ չի կարա այս անարդարությունը սենց աննկատ անցնի, չի կարա։ Ամբողջ աշխարհում կան մարդիկ, որոնք այս ամեն ինչը չեն հանդուրժում, դրանք մեր այսպես ասած բարեկամն են, մենք նրանց հետ պետք է աշխատենք, Դաշնակիցներ ունենք։ իհարկե ունենք, ամբողջ աշխարհում ունենք եկեղեցիներ, որոնք պետք է լծվեն հայության հետարքրող հարցերի լուծման, ունենք դեսպանատներ, որոնք պետք է դրան ծառայեն, հասկանում եք, մի օր չպետք է մենք կորցնենք մեր իրավունքները բարձրաձայնելուց եւ մեր պահանջները ներկայացնելուց, ներսում էլ իհարկե այլ աշխատանք անելուց, բայց դրա համար կա մեկ պայման, ազգային իշխանություն, մարդիկ, որոնք պատասխանատվություն պատրաստ են վերցնելու, մարդիկ, որոնք գիտակցում են ինչա պետք այս ազգին, գիտակցում են ինչա պետք անել, որ այս ամեն ինչը հարատևի, ամրանա եւ դառնա անխոցելի, հասկանում եք, մեր պայքարը դա է։ Շնորհակալ եմ պարոն Պետրոսյան հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ Դավիթ ջան։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք Երգահան ԱԺԲ խորհրդի անդամ Եղիշե Պետրոսյանի հետ։ Կհանդիպենք։